Մենք վերջին զանգի թեման եւ այսօր մեր տաղավարում բազմիցս հնչելու են շնորհավորանքներ եւ հենց հիմա այդ պահն է որ մենք էլ շնորհավորենք շրջանավարտերին, որոնք մեր տաղավարում են։ Սիրով ներկայացնենք այնուհետև շնորհավորենք Գորդ Թևոսյան, Երևանի Գյուլբեկյանի անվան համար 190 ավագ դպրոցի շրջանավարտ, Ռեբեկա Ասրյան նույն դպրոցի շրջանավարտ եւ Նունե Ավետիսյան, Երևանի Գյուլբեկյանի անվան 190 ավագ դպրոցի 12-րդ դասարանի համակարգող։ Բարև ձեզ, առաջիներին շնորհավորում ենք։ Շնորհավորում եմ։ Եվ քնդրի միանգամից, քանի որ ես ցավոք կամ բարեբախտաբար 15 տարի արդեն դպրոցում չեմ եղել, դասարանի համակարգող առաջին անգամ եմ դասում, ճիշտ ասած, սա ինչ չի։ Մարդ, որը զբաղվում է աշակերտների բոլոր հարցերով եւ կազմակերպչական եւ ուսումնադաստիարակչական աշխատանքներով։ Դասղեկներ չկան ավագ դպրոցներում, համակարգում է մեկը բոլոր դասարանների եւ զբաղվում է այդ աշխատանքով։ Տիկին Ավետիսյան, ես հիշում եմ, որ մեր ժամանակ մի դասղեկ անգամ դժվարությամբ էր կարողանում կառավարել 30 աշակերտի։ Փաստորեն այս պարագայում բոլոր դասարաններին մի մարդ է համակարգում։ Արդյոք դժվար չէ աշխատել միանգամից 100 աշակերտի հետ։ Դժվար չէ եւ ավելի ճիշտ է, քանի որ համակարգողը չունի դասաժամեր, իսկ երբ չկան դասաժամեր, առավոտյան ժամը 8:00-ից սկսված, մինչև երեկոյան ժամը 17:00-ին, համակարգողը լինում է դպրոցում, ես զբաղվում եմ բոլոր աշխատանքներով, հսկում է դասապրոցեսները, դասամիջոցները, ընթացքը, երեխաների խնդիրները եւ բոլոր խնդիրներն ու հարցերը ծնողների հետ կապված։ Ռեբեկա, փաստորեն վերացել է, հա, այն խոսակցությունը աշակերտներ մեջ, որ դասղեկը ինձ ավելի շատ է սիրում, քան մյուս աղջիկան, հա, դուրս է եկել այս վերաբերմունքը եւ այս պահանջը, որ դասղեկը քեզ ավելի շատ սիրի, քան մյուս աշակերտին։ Դե մենք գիտենք, որ մեր դասղեկը մեզ բոլորիս հավասարաչափ սիրում է։ Համակարգողը, փաստորեն։ Այո, համակարգողը։ Դասղեկին ասում։ Սովորության համաձայն։ Այսօր փաստորեն ավարտում եք դպրոցը, հա, եւ ինչ եք արդյոք հավաքել այս 12 տարիների ընթացքում եւ ինչով եք պատրաստվում կյանք մտնել։ Դե ոնց որ հայրս կասեր, ձուկ բռնելու կարողություն եմ ստացել, որ հետագայում այդ ձուկ բռնելը սովորացնեմ իմ հաջորդող սերնդին։ Շատ բան եմ սովորել դպրոցից, այն ինչը չի տվել իմ շրջապատը, այն ինչը չեմ ստացել նրանցից, տվելա դպրոցը շատ լիքը հիշողություններ եւ վատ եւ լիքը հիասթափություն եմ ապրել դպրոցում, լիքը վատ բաներ էլ, բայց լավերն ավելի շատ են ու ավելի լավ հիշողություններն ավելի շատ։ Առանց վատի լավը չի գնա։ Իհարկե։ Դուք։ Դե ամենակարևորը մոռացավացի, որ մեծ գիտելիք ենք ստացել, որը ապագայում մեզ պետք կգա եւ ապագա մասնակցությունը ընտրելիս դե փորձը նշեց, անկումներ, ուրախություններ, ընկերներ շատ։ Տիկին Ավետիսյան, փաստորեն 2006-7 թվականին էր, երբ համակարգը փոխվեց եւ անցանք 12 ամյա կրթության եւ սա այն սերունդն է, որ ընկավ համակարգի եւ ռեժիմի տակ, կարելի ասել։ Արդյոք երեխաները իսկապես պատրաստ էին դրան եւ հիմա նայելով եւ ուսումնասիրելով նրանց կարող ենք ասել, որ այո, սա լավ համակարգ է։ Ես պետք է նշեմ, որ այս համակարգը այն երեխաների համար է, ովքեր ցանկություն ունեն սովորելու։ Դա շատ կարևոր հանգամանք է։ Ծնողը ինքնին պիտի հասկանա իր երեխային ավագ դպրոցը հարկավոր է թե ոչ, որովհետև եթե երեխան ցանկություն չունի սովորելու եւ 3 տարի մենեն այնտեղ որտեղ որ երեխայի համար հաճելի չէ եւ դժվար, այդ 7 ժամը երեխայի համար դառնում է քաոսային ինչ որ մի բան։ Իսկ այն երեխաները, ովքեր որ ցանկություն ունեն սովորելու եւ գալիս են ուսումնառության, միանշանակ ես գտնում եմ, որ ավագ դպրոցները արդարացնում են իրենց պահանջը եւ ծնողի եւ երեխաների մոտ։ Ինչու, որովհետեւ մասնագիտական առարկաները նրանք ավելի շատ դասաժամով են անցնում։ Հոսքերով կիսվում են այդ առարկաները, 12-13 աշակերտով են փորձում ուսումնասիրել, իսկ եթե քիչ է աշակերտության թիվը, ուսուցիչը ամեն օր կարողանում է աշխատանք տանել, դա կարծես լինի ինդիվիդուալ պարապմունք։ Եվ այստեղ էֆեկտիվությունը երևում է երեխաների մոտ։ Մենք քիչ առաջ խոսում ենք այն մասին, որ քանի դեռ մենք այստեղ խոսում ենք դպրոցներում, հիմա տոնական միջոցառումներ են, դուք այստեղ եք, ի՞նչ է կատարվում հիմա ձեր դպրոցում։ Մեր դպրոցում այսօր ոչ մի բան չի կատարվելու, մեր միջոցառումը լինելու է Սունդուկյանի անվան թատրոնում, ներկայանալու ենք այնտեղ մեր համարներով։ Հետո փոքրիկ ուղակի միջոցառում կնշենք արդեն մեր 12-րդներով մեր վերջին զանգը։ Գիտեմ, որ 3 եք ունեցել շատ գեղեցիկ մի միջոցառում, որը կոչվում էր Վերջին դաս։ Ինչպես սկսվեց եւ ինչ էր մտնում այդ Վերջին դաս ասացի մեջ եւ ինչով ավարտեցիք 3-վա օրը։
Երեք մենք նաև ստացել ենք օրնություն, գնացել ենք եկեղեցի, Սաղմոսավանք, այնտեղ բոլոր 8 դասարանները ստացել են օրնություն, անցկացել ենք հիանալի ժամանակ, այնուհետև վերջի դասի մասին մի փոքր պատմեմ. Վերջի դասին ստացել ենք մեր զանգերը, որոնք մեզ կուղեկցեն ամբողջ ընթացքում և մեր վինետկաները այսպես ասած, որը մեզ հուշ կմնա ամբողջ կյանքում նույնպես։ Դե ընկերներիս հետ հիանալի ժամանակ անցկացրեցինք, բոլոր 12-ները իրար հետ հավաքված էինք, մեզ շուրջ պար բռնեցինք։ Ժողովրդական երգեր երգեցիք եւ պարեցիք։ Պարեցինք։ Տիկին Ավետիսյան, ահա, ուրիշ ինչ կար, որ երեխաները մոռացան ասեն։ Գաղափարը մեկն էր։ Ես ցանկանում էի ուղղակի, որ 8 դասարանը այդ միասնության խնդիրը ունենան։ Եվ այդ շուրջ պարի գաղափարը դա էր, բայց մինչև շուրջ պարը մեզ Տեր Օշինը օրհնել է, եղել է արարողակարգ, դասարան ստացել են իրենց օրհնությունը, այնուհետև եկեղեցու բակում այդ մեծ բացատում մոտավորապես 400 հոգի մարդկանցով, ծնողներով, ուսուցիչներով և աշակերտներով միասին փորձեցինք շուրջ պար բռնել։ Ինձ թվում է կարողացա այդ օրը երեխաների համար տոն դարձնել։ Ես չէի ուզում, որ իրենք ուղակի օրնություն ստանային և այդ մոմավարության այդ խնդիրը լիներ և վերջ։ Ինձ ցանկանում էի, որ երեխաները տոն ստանային և պատկերավոր լիներ իրենց համար այդ օրը։ Երեք իմ քերու դուստրը, որը դեռ դպրոց է գնում, սոս կայքում այսպիսի ստատուս էր գրել, որ այնքան շատ եմ ուզում, ես էլ վերջին զանգ ունենամ ու արդեն գնամ ինստիտուտ ընդունվեմ, հասա իհարկե բոլոր դպրոցականների ցանկությունը, չնայած շտապել պետք չէ, կհասնենք միշտ, ուր եք որոշել ընդունվել, ինչպես եք շարունակելու ձեր մասնագիտական ուսուցումը։ Դե, քանոր ես հիմա սովորում եմ տնտեսագիտական հոսքում, ես վաղուց ցանկանում եմ դառնալ տնտեսագետ, բայց վերջին ժամանակներս որոշեցի փոխել մասնագիտությունս և երևի կդառնամ ծրագրավորող, որոշել եմ ընդունվել ամերիկյան համալսարան, արդեն ընդունվել եմ։ Շնորհավորում եք այդ կապակցությամբ։ Դե, հետագայում ծրագիր ունեմ նաև ուսումը շարունակել արտասահմանում և իհարկե ետ վերադառնալ Հայաստան։ Այ վերջին կետը ամենակարևորն է։ Եվ օգտագործել գիտելիքը Հայաստանի համար։ Ժոր դուք։ Դուք։ Ես որոշել եմ նույնպես դառնալ ծրագրավորող, նույն հոսքում եմ սովորում, նույն դասարանում, ԵՊՀ եմ դիմելու, մաթեմատիկա և համակարգչային գիտություններ, բայց որ ճիշտն ասեմ, ուզում եմ դառնամ հաղորդավար։ Մենք առաջարկում ենք այսօր մնաս մեզ հետ և ողջ եթերի ընթացքում։ Չէ, ափսոս վերջին ցանկնա, թե չկմնա։ Տիկին Ավետիսյան, ես իհարկե քեզ էլ ենք մաղթում հաջողություն և վստահ ենք, որ պետք է երազանք իրականություն։ Կարող ես կզբից ծրագրավորող դառնալ, հետո արդեն հաղորդավար։ Տիկին Ավետիսյան, ես հիշում եմ, որ մեր ժամանակ, երբ որ ավարտում ենք, պարտադիր լաց էինք լինում վերջում, որովհետև շատ հուզումնալից պահ էր, որովհետև իսկապես այդ 10 տարիների ընթացքում դու ես վստահ եմ, որ լաց չես եղել, և որովհետև կապվում էինք այն ուսուցիչների հետ, ովքեր մեզ դասավանդում էին, որովհետև այդ ուսուցիչները կարելի է ասել կատարում էին շատ ավելի մեծ միսիա, քան ուղղակի կրթություն տալ էր։ Արդյոք այսօր, երբ որ սիստեմներ են փոխվել, երբ որ սերունդ է փոխվել, կրկին վերջին օրը արդյունքներ են թափվում, թե ուսուցիչների և թե աշակերտների կողմից։ Ոչինչ չի փոխվել, հրաժեշտը մնում է հրաժեշտ։ Եվ շատ դժվար է, երբ պիտի ասես հրաժեշտից առաջ ուզում եմ ասել, ենտեղ բազմաթիվ բազմակետ էր։ Ամեն մարդ իր էմոցիաներով է դրսևորվում և ամեն մարդ իր զգացողություններով է առաջնորդվում, բայց կոնկրետ ինձ համար, որպես համակարգող, ինձ համար բոլորը սիրելի դարձան։ Այդ 3 տարիների ընթացքում մենք աշխատեցինք, շատ աշխատեցինք, ավելի քան դասղեկության ժամանակաշրջանում, որովհետև ես հիմա ամբողջ իմ օրս նվիրում էի իրենց այդ ընթացքին և հիմա ինձ համար այս բաժանումը դժվար է։ Հիմա նվիրելու եք մյուս աշակերտներին, նորեկներին, որոշել եք գործ լացելու եք, թե ոչ, թե ոչ, թե ոչ լացեն։ Եբեք ադուք։ Բայց այն ու ամենայնիվ երևի թե այսօր կարելի է մի փոքր ավելի էմոցիոնալ լինել և հենց տաղավարից էլ երևի թե մաղթանքներ ասել և հրաժեշտի խոսքեր ասել, թե դպրոցին և թե այն կյանքի փուլին, որը որ ապրում է։ Բայց առանց լացելու պայմանավորում։ Իսկ ես դեմ չէի լինի, եթե երեխաները հուզվեին հարման։ Չէ, դե ինչ ասեմ, մաղթում եմ բոլոր շրջանավարտներին լավ օր, լավ ապագա
ընդունվեն իրենց ուզած համալսարանները, բուհերը, հետագայում ստանան լավ կրթություն, լավ աշխատանք ձեռք բերեն, իսկ մեր հետնորդներին շուտ ազատվեն դպրոցից։ Իսկ Ռեբեկա, ես մի քիչ համաձայնում Գորի հետ։ Գորը շատ անկեղծ է, ուղղակի։ Դպրոցից ես անկեղծացած մի քիչ տխուր եմ, որ հեռանում եմ դպրոցից, շատ եմ կապվել եւ դասընթացներից հետ եւ ուսուցիչների հետ։ Կանայի եւս մի տարի ավել սովորեի դպրոցում։ Այդ ավարտում ենք։ Ես էլ կսանկանա իմա դպրոցում լինեի։ Իսկ դու նորից կարող ես ընդունվել առաջ։ Ես նորից կարող եմ ինձ անհրաժեշտ են ունես, կարի շնորհակալություն։ Ձեր խոսքն եմ խնդրեինք։ Նախ ուզում եմ շնորհավորել ողջ հանրապետության շրջանավարտներին։ Ցանկանալ ուրախ օր, երջանկություն, իղձերի և նպատակների իրականացում։ Բոլորս հասկանում ենք, որ մեկ զանգով ավարտվում է մանկությունը և ոտնակող են անում նոր կյանք։ Կյանք, որը լի է խոչընդոտներով, ավելի իրական, իրատեսական կյանք։ Ցանկանում եմ, որ երեխաները ծով համբերությամբ լցվեն և բոլորն ունենան հաջողություններ, մեծ հաջողություններ։ Ես ասում եմ բոլորին հաջողություն, իհարկե տեսնվելու ակնկալիքով։ Գիտեմ, որ սա այն ավարտը չէ, որ մենք հրաժեշտ պետք է տանք ամբողջ կյանքում իրար։ Փորձը ցույց է տվել, որ մեր շրջանավարտները մեզ հետ կապի մեջ են լինում մինչև շատ երկար տարիներ։ Մենք էլ ենք շնորհավորում թե ձեզ եւ թե բոլոր շրջանավարտների եւ հատկապես Գաբրիել Գուլբենկյանի անվան դպրոցի շրջանավարտներին եւ ասում ենք, որ իսկապես նոր կյանքը սպասում է ձեզ։ Շնորհակալություն ձեզ, որ ժամանակ գտաք այս տոնական օրով եկաք մեր տաղավար, հուսանք, որ շատ շուտով կլսենք Ռեբեկա ծրագրավորողի մասին շատ հայտնի եւ Գոր հաղորդավարի, ինչու՞ չէ նաեւ ծրագրավորողի։